Traore. Այսպիսի դասավորությամբ է այսօր խաղում Հայաստանի 6-ակի գավաթակիրը։ Իրացված է անկյունայինը, վտանգավոր է, Արտյոմ Պոտապովն է փրկում, բայց խառնաշփոթ իրավիճակ է, Արատին հաջողվում է գնդակը դուրս բերել Տուգանային հրապարակից, երկրորդն է։ Ամենալավ երկրորդ ցուցանիշն ունի, հիմա վտանգավոր է Բուենո, Ամարա Տրաուրե եւ Երմակով կարող է Շարատը որսնում է գնդակը Արատը Մայլսոն Լիմա Ուիլֆրիդ Էզա շրջանցում է պաշտպանին եւ գոլ Ուիլֆրիդ Կուասի Էզա խփում է այս մրցաշրջանում իր երրորդ գոլը եւ բացում հանդիպան հաշիվը գոլերի հաշիվը Արատում առհասարակ ավելի քան 1 տարի է ինչ Գլիշիչը պաշտոնական հանդիպումներում գոլ չի խփել հետևենք այս գրոհին եւ 2-0 2-0 այս անգամ պատժեց Ուիլֆրիդ Կուասիեզան եւ Արատ Արմենյան օգտագործեց այն հակագրոհը, որին սպասում էր որսած մրցակցի այս սխալը եւս եւ ահա Դուարտե Ավանեսյան փայլում փոխանցում էր գերազանց պարզապես իսկ Ուիլֆրիդը կրճատի հաշվի տարբերությունը մենք էլ ավելի հետաքրքիր խաղ կտեսնենք Մկոյան անդրադարձ եղավ Սերոբ Գալստյան եւ նորից Երմակով Օգտին չի խոսում այս գրույցից հետո այդ մասին Գալստյան Արված Գալստյանի կողմից եւ Երմակով Ալեմաո ուղայած փոխանցում դեպի Ագդոնը ընդունեց գնդակը բրազիլացի հարձակվողը Ագդոն Մենեզես փոխանցում եւ 3-0 Հասավ իր նպատակին Արատ Արմենյան եւ սա կարելի ասել վերջակետ է այդ մրցաշրջանում, որում ի վերջո Արատը դարձավ գավաթակից 2020-21 թվականների մրցաշրջանի մասին է խոսքը Ագդոն Մենեզես փառահեղ անցում է ֆանտաստիկ խաղաց այս բրազիլացին, որը երևի թե նստած պահեստայինների նստարանին տեսնում էր թե ինչպես է խաղում մյուս հարձակվողը Էզան ինչպես է գոլեր խփում եւ մտավ խաղադաշ տեսեք ինչ է անում նախ գոլային փոխանցում եւ հետո էլ հերթով շրջանցեց իրեն պատահած բոլոր մրցակիցներին ու դարձավ գոլի հեղինակ Դարփինյանը չկարողացավ կանգնեցնել հետո Մկոյանին վարպետորեն շրջանցեց եւ հիասքանչ եզրափակում Ագդոն Մենեզես